Ahmet Besmele. Gümretsin ansaf, hasibov ameniki mikit. Evna iren meçke uğet, ev aysör, tasirört veratının paraton en oristonu. Kışşat karevole polorisamak. Argeli gümretsinler şınrak alem sezanet. Orirok, men kesör karovenk, linen amena mışabutayın mayra kağıtı. Aresti ve arvesti kağıtı, sporti mayra kağıtı. Men kevap naev yeri tasartakan mayra kağıtı. Մենք 13 թվականի երկրորդ տոնեցինք ուրեմն ԱՊՀ մշակութային մայրաքաղաքի դիտոսը եւ մենք կարողացանք մշակույթը բերել մեր քաղաք, դա պատահական չէ։ Այսօր վերածնվում է քաղաքը, կառուցվում է կենտրոնը, կառուցում են այգիները, շենքերը, չգիտեմ, հլուսված որևէ բան չեն տոնելու մեր քաղաքում։ Մեր քաղաքը լինելու է ամենալավ գեղեցիկ քաղաքներից մեկը եւ շատ մեծ տուրիստական հոսքեր են ունենալու։ Ես շնորհակալ եմ ձեզանից, պարոն նախարար, շատ մեծ ուշադրություն դարձրեք մեր քաղաքին, որովհետև մեր քաղաքի կողքին եք կանգնած, եւ արեք ամեն ինչ, որպեսզի մենք կարողանանք նաեւ այդ մշակույթը, որը ունեցել է, այդ պոտենցիալը, որը ունենք, նորից շարունակեն։ Ես շնորհավորում եմ բոլորին այսօրվա կապակցությամբ, որպեսզի մեր հատուկ շնորհակալություն եւ իմ կողմից եւ բոլոր գյումրեցիների կողմից, բոլոր կազմակերպիչներին,